մեր օտանը դա, մեր երկրի նախագահը, այսպես ասած, մեր երկրի ղեկավարները բոլորից հացազուրկ են արել, մենք աշխատանք չունենք, ամեն ինչը խլել են, հիմա էլ ասում ենք պատրաստում ենք մինի շուկաներ, տվել է բոլորը սեփականատերերին, թալանում են պարզապես, որ ասում ենք 3000 դրամ տեղի համար, վճարեք կանգնեք մինի շուկաները, մենք այնպիսի մարդիկ ենք այստեղ հավաքված, որ պարզապես ամենքս հավաքում ենք, վաճառում ենք, մի սոնկա կանաչի, ոչ մի թա, ամենքս մենք աշխատում ենք 1000-ից 1500 դրամ, մենք ոչ գնանք կանգնենք այդ մինի շուկաները, որ 3000 դրամ տանք, այդ օլիգարխները ավելի հարստ ստանան, որտեղ ստանան, մեր պահանջը մեր տեղերն է, մենք պահանջում ենք մեր տեղերը, հերիք